Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, Արարատի եթերում իր աշխատանքն է շարունակում։ Բարև ես եմ հաղորդաշարը, առաջարկում եմ միանալ մեզ, իսկ այսօրվա իմ զրուցակիցն է դերասան, ռեժիսոր, պրոդյուսեր, զբոսավար Ռուբեն Փաշինյանը։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ երեկոն մեզ հետ կիսելու։ Բարի երեկո, շատ շնորհակալություն հրավերելու համար։ Սիրով։ Փորձենք հասկանալ, ինչը բերեց ձեզ կամերային երաժշտական թատրոն։ Կամերային երաժշտական թատրոն ինձ ոչ մի բան չբերեց, ինձ բերեց կամերային թատրոն։ Ահա։ Կներեք, կամերային թատրոն երաժշտական է այնուամենայնիվ կամերային թատրոն։ Ինքը, այո, ի սկզբանե կոչվել է Երևանский государственный молодёжный музыкальный театр имени Ленинского комсомола. Ուղղակի որոշ ժամանակ հետո նաև գոյացավ կամերային երաժշտական թատրոն, և շատերը խառնում են։ Ինձ բերեց այնտեղ իմ մորաքույրս առաջին անգամ, և երբ որ ես 7 տարեկան տարիքում տեսա մի բեմում Միքայել Պողոսյանին, Հրանտ Թոխածյանին, Գյորգի Ամիրագովին, Արմեն Զոթովին, այսինքն բոլոր նրանց, ովքեր ապագայում կդառնան իմ ավակընկերները եւ ուսուցիչները, ինչ գործընկերները եւ ավակընկերները, որտեղ շատերի հետ ընկերություն ենք անում, ես հասկացա, որ սենց լինում են, չէ՞, սենց ինչ-որ լույս է խփում ու դու հասկանում ես, որ այստեղ ես պետք է լինեմ, կամ էլ ես չեմ կարողանա ապրել առանց սրա։ Չգիտեմ ինչի որոշեցի, իդեպ շատ էի սիրում մաթեմատիկա, շատ էի զբաղվում մաթեմատիկայով, ֆիզիկայով, և երբ որ ընտրություն պետք է անեի, թե որ ինստիտուտը, ամենամոտիկը կամերային թատրոնից Պոլիտեխնիկ ինստիտուտն էր։ Ճարտարապետաշինը։ Հա, այդ ձեր ասած, որ մեզ համար Պոլիտեխնիկ եղել է և կմնա։ Հա, և ինչ որտեղ ինձ տենց դա դուր եկավ այդ միտքը Պոլիտեխնիկում շարունակել, որտեղ կար ընտրություն նաև համալսարանում, ինչը ավելի հետարքիր էր, քանի որ այնտեղ կիրառական մաթեմատիկա եւ տենց բաներ, բայց բարեբախտաբար անցա Պոլիտեխնիկ ինստիտուտ, եւ սովորելով Պոլիտեխնիկում, չնայած ստուդիա, որը ղեկավարում էր Լուսահոգի Արմեն Զավենիչը Մարգարյան, ես գնում եմ արդեն 89-90-ական թվերից, 89-88, չեմ հիշում արդեն կոնկրետ, այնտեղ տարբեր շատ լավ հետաքրքիր մարդկանց հետ ծանոթացա, որոնց մեկ օրինակ Գարիկ Մաշկարյան, որը Փայլուն ռեժիսոր է, շատերին կարող եմ նշել, և հետո թատրոնը կանգնեց վերանորոգման, այդ խնդիրը եղավ, քանի որ ֆիլմներ նկարվում ժամկետը 7-օր Արա Երնջակյանի, որը սկսվեց նկարվել խորթային Հայաստանում, բայց բեմելը եղավ հաստատ արդեն անկախ Հայաստանում, առաջին անկախ հայկական ֆիլմն է եղավ ժամկետը 7-օր, շատ հետաքրքիր, շատ լավ կինոնկար է, և այդ ամենի համակապ այդ փոփոխությունների հետ, անկախ Հայաստան, սովետի փլուզում, ոնց որ այդ փլուզման հետ փլուզվում էին նաև թատրոնի տներ, շենքերը, այդ շենքերը, թատրոնի պատերը, պատերի տեղը մենք նոր պատեր էինք կանգնացնում, և վերանորոգվում էր, ուղղակի մեր թատրոնի վերանորոգումը ավելի արագ տեղի ունեցավ, քան այդ յուրաքանչյուրը դեր ներդրում արեց, այո, ամեն մեկը ինչ որ մեկը մի պատեր կանգնացնում, ինչ որ մեկը, և 93 թվականից ես նորից վերադարձա թատրոն, եւս մեկ անգամ էլ ընդունվեցի թատրոնի ստուդիա, և 94 թվականից արդեն մտա հիմնական կազմ, և կարծեմ 1 տարի հետո նույնիսկ արդեն ադմինիստրատիվ աշխատանք եկա դրում, այսինքն թատրոնի ադմինիստրատորի հետ միասին, Քրիստինե Զամինյանի հետ մենք փորձում ենք ինչ-որ բանով օգտակար լինենք, և ծնվեցին այդ ժամանակ այդ շրջափակման տարիներին շախմատային մրցաշարը, որի հետ ինչ-որ կապ մենք ունեցանք, տեղի ունեցան ջազ կլուբի բացումը, որը մենք բացեցինք, առաջին անկախ Հայաստանում ջազ կլուբը բացվեց կամերային թատրոնի երկնագույն դահլիճում, 94-95 Արթուր Սացյանի տրիոն էր ղեկավարում, նաև Լևոն Ներմալխասյանն նվագում, շատ բան էր, շատ հետաքրքիր տեղ էր այդ ցուրտ մութ տարիներին, միակ սենց լուսավոր, այո, տեղներ, հետո գեղեցկության փառատոնը, և 96 թվականին ձեր խոնարհ ծառան գնաց ծառայելու բանակ։
ինչպես արդեն Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը ավարտած լեյտենանտ։ Ինձ ավելի շատ հետաքրքիր է, ինչու ոտքերը չտարան դեպի Գեղարվեստատատերական ինստիտուտ կամ Կինոյի թատրոնի Պետական ինստիտուտ գոնե տարիներ հետո։ Եվ ինչու տարածքը, որովհետև Գեղարվեստատատերական ինստիտուտն էլ բավականին մոտ է գտնվում Կամերային թատրոնին, այդ ժամանակ մոտ էր։ Գիտեք, Կամերային թատրոնը դա թատրոն չի ուղղակի, դա ընտանիք է։ Դա այդ ընտանիքը, որ մտնում ես, արդեն այլ ընտանիքներում քեզ չես պատկերացնում, համենայնդեպս այդ ժամանակահատվածում, ասեմ ավելին, յուրաքանչյուրին, ով ինչ որ մի կապ ունեցել Կամերային թատրոնի հետ, դուք կարող եք ճանաչել, ինչով ինքը չի ասում Կամերային թատրոն, ինքը ասում է մեր թատրոնը։ Նույնիսկ աշխատելով ուրիշ թատրոններում կամ այլ բանկային կազմակերպություններում, ինչ որ համակարգերում, մեր թատրոնը, դա մի ընտանիք է, դա մի ստատուս է, որը շատ թանկ է, եթե որ դու ստանում ես այդ ստատուսը եւ կարող ես ասես, ես Կամերայինի դերասան եմ, ասենք նամանավանդ, ասենք այդ շրջապակման տարիներին, երբ որ դա միակ կենտրոնն էր, որը լուսավոր էր եւ երբ որ լույսը անջատվում էր ժամանակին, լինում էր, չնայած տարբեր այդ լևի լույսերը մտնում էին թատրոն, այո, երբ որ անջատվում էր, եղել էր, ասենք Նազար ներկայացման ժամանակ, որը խաղում ենք Գրիգոր Բաղդասարյանի հետ, լույսը անջատվում էր, բայց նույն վարկյանի բեմը լուսավորում էր մարդկանց աչքերի լույսով եւ տականում իրանց սրտերի տակությամբ այդ ատմոսֆերան, այդ մթնոլորտը ստեղծում էր, եւ իհարկե ճիշտ կլիներ այդ ժամանակ ստանալ պրոֆեսիոնալ կրթություն, երևի թե կարել պետք էր մտածել, իդեպ այդ միտքը կար, ես մտածում եմ կգնամ բանակ, կվերադառնամ պրոֆեսիոնալ, բայց չստացվեց, որտեղ վերադարձա, պատկերացումները ինքը փոխվեցին, սկսեցի զբաղվել ቱրիզմով, այլ բաներով, պատիվ ունեցա լինել Խաթաբալադը ներկայացման մենեջերը, եւ Նունե Եսայանի հետ առաջին այդ պրոյեկտներից մեկը արվեց, համերգները ես օգնեցի ինչպես ադմինիստրատոր, իդեպ դա ամեն ինչ այդ Կամերային թատրոնի դպրոցն էր, եթե ես ոչ մի բան չգիտեի, դե այդպես գնաց։ Ինչ գիտեք ինչն է հետաքրքիր, ձեր կյանքի ընթացքում դուք անընդհատ որոնումների մեջ եք։ Փորձում եք ձեզ որպես լուսանկարիչ, որպես ռեժիսոր, որպես սցենարիստ, որպես դերասան, որպես մենեջեր, որպես արվեստի նվիրյալ, որպես, չգիտեմ, քաղաքացի, անընդհատ դրսը, սա տեսակի արտահայտում է, թե սա յուրաքանչյուր ոլորտի բաց թողումն է, այսինքն տեսեք, դուք փորձում եք այստեղ ձեզ եւ զգում եք, որ այս ոլորտը չի կարողանում փոխադարձել, չի տալիս այն բոլոր հնարավորությունները, որոնք անհրաժեշտ են այս ոլորտում լավագույն ներկայանալու համար։ Սրանք են խնդիրները, թե սա տեսակ է պարզապես անընդհատ որոնող։ Գիտեք, չէի ասի, որ հիմնակ խնդիրը ինձ մոտ դրված է ինքնաներկայացումը։ Ինձ համար ավելի կարևոր է գաղափարը հասանելի դարձնել, եւ ասեմ ավելին, նույնիսկ կարող է շահավետ չլինի դա, այսինքն ես շահ չհետապնդեմ։ Օրինակ այս տարի պատիվ ունեցանք ներկայացնել, այսինքն անցած տարի ներկայացնելու պրոյեկտը, իսկ այս տարի եւ կայքը, որը կոչվում է Blockade IM։ Երբևիցե կայք չեմ ստեղծել։ Երբևիցե այդ բանը, բայց արեցի։ Սովորեցի եւ արեցի։ Այսինքն ինձ համար որոնումը ոչ թե ինքնաներկայացման նպատակ ունի, այլ միտքը հասանելի դարձնելու ամենաօպտիմալ միջոցը կոնկրետ վարքյանի, որտեղ երբ որ Աստված տալիս է քեզ բանաստեղծություն, բացումը պարտալը, հա, դու չես կարող դա վերցնես եւ միանգամից երկ սարքել կամ պրոզա գրել, հա, դու պետք է բանաստեղծություն գրես, ուրիշ բանա, եթե դու չես կարողանում բանաստեղծություն գրել, քո մոտ կարող է դա ստացվի 1 կամ 2 անգամ, չեմ կարող ասել, որ այն ոլորտներում, որոնց մեջ ես սկսել եմ ինչ որ բանել, ես մոռացել եմ, ես մինչ այսօր ես բանաստեղծություններ եմ գրում, արձակ եմ գրում, մինչ այսօր ես ինչպես ռուսերեն գրող հայ գրողների ներկայացիչ պատիվ ունեմ ներկայացնելու իրանց նոր աշխատանքները, այսինքն մինչև հիմա լավ անգլերենից են ասում офіցեր запаса камерного театра, այսինքն մեկ-մեկ լինում է, որ Կամերային թատրոնից Արա Երնջակյանը ինձ կանչում է որոշ պրոյեկտներում, օրինակ վերջերս Ժաննա ֆիլմում պատիվ ունեցա նույն իմ մեծ ընկեր Գեորգի Ամիրայանի հետ խաղալ, շատ հետաքրքիր ստացվեց, այսինքն
դա ինչ որ փորձություններ են, որոնց միջով անցնում եմ, բայց քանի որ ես կարելի ասել նվիրվող մարդ եմ, ես չեմ կարող ասենք ինչ որ մի բան անել եւ մոռանալ։ Ուրիշ բան է, որ գալիս է պահ, որ ինչ որ ուրիշ ոլորտում արտահայտման միջոցը ավելի դիպուկ կարող է ավելի մեծ աուդիտորիային հասնել։ Օրինակ ունեի պատմվածք, որը կոչվում էր Տղա Սուրը Եփրատը, որը շահեց տարբեր մրցույթներում եւ ոչ հայկական։ Եվ ամենտեղից գալիս էր հարց. Ինչ լավ կինո կլիներ, ինչ լավ ներկայացում կլիներ, միչև հղկիացավ այդ միտքը, ես երբևիցե գեղարվեստական կինոնկար չեմ նկարել եւ ես երբևիցե ինչ չեմ կարող կոչել ռեժիսոր։ Սա միգուցե իմ արդարացման միջոցն է, որտեղ ես երբևիցե չեմ ասում, ես բանաստեղծեմ, ես մարդ եմ, որը գրում է բանաստեղծություն։ Ես այստեղ կինո եմ նկարել, բայց ես չեմ ասում, որ ես ռեժիսոր եմ։ Դրա համար պետք է լուրջ կրթություն, որը ավաղ ես չեմ ստացել եւ կարող պատահի ես տարիքային ինչ-որ խնդիր չունեմ, կարող եմ եկել Որոշեմ, հա, ու գնամ, ի՞նչ է եղել։ Եվրոպայում մարդիկ 80 տարեկանում գնում են նոր մասնագիտություն են ստանում։ Դա ասենք ամաչելու բան չկա, ամոթ բան չկա դրա մեջ։ Փորձում եմ ինչ-որ իմանալ, եւ այդ ֆիլմը նկարվեց, նույնիսկ շարունակություն ունեցավ, բայց ես այնուամենայնիվ չեմ կարող խոսել։ Ես ինձ լավագույն դեպքում կարող եմ ասել, ես ստաժի կտրվածքով կարող եմ կոչվել դերասան կամ պրոդյուսեր ֆիլմի, քանի որ ադմինիստրատիվ եւ դերասանական կյանքի հետ ես ինչ-որ ինչքան մարդ է, ասում եմ, մոտ 30 տարի կապ ունեմ։ Այդքանը։ Մենք հիմա իհարկե աշխատանքներն էլ կփորձենք հնարավորինս ներկայացնել հանրությանը, բայց ես արդեն փորձում եմ, էլի դուք զգացիք։ Ես զգում եմ, իհարկե, պրոդյուսերական հենքը աշխատում է եւ շատ լավ է, որ աշխատում է, որովհետեւ իրականում դրա անհրաժեշտությունն այսօր կա եւ իսկապես լավ արժեքները պետք է լուսաբանել, պետք է ներկայացնել, պետք է հնարավորինս հասանելի եւ մատչելի դառնել։ Տեղափոխվենք կամերային երաժշտական թատրոն եւ փորձենք հասկանալ ձեզ համար այն իր առաքելությունը պահպանել է։ Կարողանում է արդյոք այն թվականներին, ցուրտ ու մութ տարիներին, երբ գաղափարախոսությունը, գաղափարը բոլորիդ միավորում էր եւ անկախ ֆինանսավորումից, անկախ փոխադարձումից բոլորը նվիրալն էին իրենց աշխատանքի, այսօր էլ նույն երանգով, գույնով եւ հաղորդագրությամբ ներկայանալ հանդիսականին։ Գիտեք, ասում են, որ հին Եգիպտոսում կարծեմ գտել էին ինչ որ հին այնց գրություններ կամերային երաժշտական թատրոնի մասին։ Չէ, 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 այդ ուրիշ անեկդոտ է, որտեղ գրված էր մոտավորապես այդպիսի արտահայտություն. Այ այսօրվա երիտասարդությունը արդեն նույնը չէ, լկտի, դուրս ընկա։ Գիտեք ինչ, համեմատել այդ Տուրգենևյան Ացի Իդիեցի համեմատումը ինքը ինչքան մարդկությունը կա լինելու է։ Իհարկե ինձ համար հոգեհարազատ է իմ անձնակազմը, որի հետ ես աշխատել եմ, որի ուսը բեմի վրա ես զգացել եմ եւ կարողացել եմ փագաճկերով աշխատել, իմանալով, որ ընկերներս կողքս են։ Ժամանակը փոխվում է։ Արայ Ռնջակյանը իմ ամենամեծ ուսուցիչը, միշտ ցիտում է մի արտահայտություն, կարծեմ Սվիֆտի արտահայտությունն է, որ տանը, որ կառուցված է մինչև վերջ, սկսում է բնակվել մահը։ Անելի կայլևս չկա։ Այո, դրա համար հենց կամերային թատրոնը եւ վերանորոգվում է միշտ։ Եթե ասեմ, որ այդ վերանորոգման այդ տրոյկայի, այսպես ասած, process-ը ինքը շատ կարևոր է, դերասանները երբ որ աշխատում են եւ այդ աշխատողը, այսինքն այդ դերերը ռուսերեն ասեմ, սպայկան ավելի ուժեղ է լինում։ Իհարկե ժամանակը փոխվել է եւ այն երեխաները, այն նոր դերասանները, որոնք աշխատում են այսօր կամերային թատրոնում եւ շատ հետաքրքիր ներկայացում ներկայացնում, եւ Արայ Ռնջակյանի եւ Լուսինե Ռնջակյանի, օրինակ, եթե չեմ սխալվում, վերջերս Ռոմեո եւ Ջուլիետի ներկայացումներ, Փայլուն ներկայացումներ, նրանք համահունչ են եւ ամենակարևորը, որ եթե միշտ կամերային թատրոնը կներեն ինձ, թողներեմ ուրիշ թատրոնները, եղել է տարբեր օպոզիցիոն կամ այլ մակարդակի վրա, այսպես ասեմ, այդ տարբերությունը ինքը միշտ պահում է, պահել է եւ պահում է եւ կպահի, որովհետեւ դա թատրոնի ոգին է,
ինքը այլ կերպ չի կարող գոյատևել, ապրել, ստեղծագործել։ Ես այդպես եմ հասկանում, կարող է սխալվում եմ եւ Արայան Ջակյանի իմ վրա գժայնանա այդ խոսքերի վրա, բայց չեմ կարծում, ես տենց եմ զգում, որ կամերատատրոն միշտ եղել է տարբեր, միշտ եղել է այլ մակարդակի վրա, այլ գաղափարների մասին խոսացող եւ առաջին արձագանքող։ Երբ որ 88 թվականներին մարդիկ չգիտեին ինչ անեին, մի կողմից ջարդերսում գայթում մի բան, կամերային թատրոնը միանգամից այսպես ներվի նման, պուլսի նման հանեց հայկ ներկայացումը։ Հայկ ներկայացումը, որ մարդիկ դուրսը տոմսերը իրարից փոկում էին, որտեղ իրապես ասել, որ կամերային թատրոնում գրեթե առաջին պարոդիան է եղել ներկա Գորբաչով պրեզիդենտի վրա, ասիկան արել է մեր թատրոնի դերասան Միխայել Ավակիմովը, առաջին պարոդիան է եղել, այսինքն դա սովետի ժամանակով բավականին, այո, ես հիշում եմ ինչպես էին փախնում որոշ նախարարությունների որոշ տեղակալներ տեսնելով առաջին պրագոնին, թե ինչ է մասին այն խոսացում։ Եվ իսկ այն, որ ասենք նույն սովետի ժամանակ կամերային թատրոնը ներկայացվել է Պարոնակ ամենիչ կործանվում է, բայց դեռ կարելի ապրիլով զվարճանալ ներկայացում եւ այլ, որտեղ շատ եւ շատ վտանգավոր արտահայտություններ էին եւ այդ հոգին շարունակվում է։ Քաղաքացիական է ավելի կամերային թատրոնը, քաղաքացու խնդիրների, բողոքների բարձրաձայնման հարթակ։ Եվ գիտեք ինչ, ինձ թվում է, որ քաղաքացու ամենաճիշտ բնորոշումը, եթե նույն Նեկրասովին հա վերադառնանք, պոետի, այսինքն ինչպես հասկացողություն, պոետի նկատմամբ մեծ հարգանքն է, այսինքն այստեղ եւ պոետի, այսինքն ոգու մշակույթի հանդեպ մեծ հարգանք է եւ քաղաքացիական դիրք, այսինքն առաջին հերթին գիտեք ինչ, ինձ համար միշտ շատ կարեւոր է եղել եւ շատ հետարքիր է եղել շփվել մարդկանց հետ, որոնք գործել են այս վարքյանին ճիշտ, այդպես ինչպես համարել են անպայման պետք է գործեն, չմտածելով ապագայի մասին, իրանց հետ կապված, թե ինչին են իրանք իրենց միգուցե վտանգում։ Դա իսկական մարդու, իսկական քաղաքացու կերպար է ինձ համար միշտ եղել եւ փորձել եմ նմանվել, չգիտեմ կստացվի մի օր թե չէ։ Ամենադժվար եզրույթներից մեկն է, կարծում եմ, որովհետեւ մարդը միշտ փորձում է ապահովագրել իրեն եւ տալ հնարավորություն ապագայի զգացողության, հերոսություն է դա նույնիսկ կարելի ասել, որովհետև պահի ազդեցության, որ գիտակցված որոշում կայացնել պահի ազդեցության ներքո, դա իսկապես հերոսություն է։ Իսկ սարքել դա ավտոմատիկ, ասինքն նույնիսկ չմտածելով, դա արդեն գերագույն աստիճան է, ես կուզեմ հասկանալ, որն էր պատճառը, որ անդրադարձակ ցեղասպանությանը, որն է շարժառիթը, համարեցիք, որ չգիտեմ, բաց թողումները շատ են։ Ես նույնիսկ հիշում եմ, մի անգամ մեր զրույցներից մեկում դուք փորձում էիք գտնել տրամաբանությունը ծիծեռնակաբերդի եւ փողոցի անվանման, եւ փորձում էիք հասկանալ, ինչպես կարելի է առաջինը ընդունած ցեղասպանությունը, առաջինը ընդունած երկրի անվանումը չօգտագործել եւ օգտագործել բոլորովին այլ անվանում։ Այսինքն մի լավ ընկեր ունեմ, հաճախ գալիս է Երևան Լենինգրադից, գրող, դիզայներ, ասում է, Ռուբեն, գիտես, չքնախ երկիրը, ձեր երկիրը, չքնախ քաղաք, հոյակապ, ուղղակի կարծես ամեն ինչ ոնց որ մի քիչ իրա տեղը չի, այսինք քիչ ինձ համար պարզ չի, Այվազովսկու արձանը կամերային երաժշտության տան կողքը ինչ գործ ունի եւ տարբեր տարբեր։ Անցնենք առաջ այս թեմայի, ցեղասպանության թեման ինձ համար միշտ եղել է շատ հոգեհարազատ, սկսենք նրանից, որ պապս ծնվել է ապրիլի 24-ին, պապս երաժշտագետ, պրոֆեսոր, վաստակավոր գործիչ, մեր Պոլիֆոնիայի դասագրքերի հայերեն լեզվով առաջին հեղինակ Էդուարդ Ռուբենի Փաշինյան, ապրիլի 24-ին, եւ մենք ապրում ենք Արզումանյան փողոցում, այսինքն հարևանությամբ, եւ ամեն տարի ապրիլի 24-ին պապս ձեռքս բռնած, մենք առավոտյան պետք է մինչեւ կառավարական այդ սախ գնալ գալը բարձրանայինք, գայինք տուն, շատ համեստ էր նշվում պապիս ծնունդը, շատ համեստ, եւ անպայման երեկոյան պետք է մի անգամ էլ բարձրանայինք, մի հատ էլ ծաղիկ դնենք եւ գայինք։ Մենակ մի անգամ եղավ, մեկ անգամ եղավ, երբ որ իսկապես նշվեց պապիս ծնունդը, էլի շատ համեստ, բայց մարդիկ էին հավաքվել, պրոֆեսորներ, ակադեմիկոսներ, դա պապիս 60 ամյակն էր, ընկերները համոզեցին, ասին դե ամոթ է, գոնե 60 ամյակը նշենք, հա, եւ այդ օրը նույնիսկ ես հիշում եմ, եթե առաջին անգամներն էր, երբ որ հնչեց
իր ուսանողի կողմից Ռոբերտ Ամիրխանյանը մեր հյուրն էր եւ պապիս սիրված ուսանողներից մեկը, հնչեց Հայ աչքեր երգը։ Նույնիսկ հիշում եմ Լուսաակի Ռոբերտ Արշակվիչյանին, ասաց՝ «Դե լրիվ քո աչքերի մասին էլի, ամեն անգամ մարդ ծնուն դանի, իմանալով որ այսօրը Հայաստանի պատմության ամենասեփ էջերից մեկն է»։ Եվ անցան տարիներ, պապս մահացավ 2005 թվականին, մյուս իրացնունին 2006 թվականին, երբ որ նայում էի մեր ընտանեկան ալբոմը, ֆոտոները, ծնվեց այդ գաղափարը, որտեղ հիշեցի, քանի որ նաև աշխատում եմ ինչպես զբոսավար կամ ուղևար Հայաստանով, մի պատմություն, որ ինչպես մի պապիկ շատ լուրջ ինձ մոտենում էր, ասում էր՝ «Ռուբեն, այս կետը եփրատն է»։ Ասում էի՝ «Չէ, պարոն, ինչ եք ասում, սա Զանգուն է, Հրազդան գետն է»։ Օ, շատ շնորհակալություն։ Հետո գալիս էր էլի արի մտահայերեն, ասում էր՝ «Ասի, այս կետը եփրատն է»։ Ասում եմ՝ «Ոչ, պարոն, սա Ղազախն է, մի խոսքով»։ Եվ փորձեցի հասկանալ, ինչի համար 90 տարեկան մարդ, բավականին պայծառ եւ սթափ մտածող, փնտրում էր այդ գետը։ Եվ այդպեսի անալոգիա ստեղծվեց, որ ինքը ոչ թե գետն էր մաղալի, այլ փորձում էր եւ տարածքային եւ ժամանակի մեջ վերադառնալ, այսինքն գալ իր ծնողների, հարազատների գերեզմանը, քանի որ Եփրատ գետը հայ ազգի ոնց որ գերեզմանը, ոնց որ չէ, գերեզմանը դարձավ։ Եվ այդտեղ անալոգիա տարվեց իմ պապիս ծննդյան հետ, այսինքն այդ օրը արդեն 2015 թվականին, մենք նստած չգիտենք, հիմա 100-ամյակն է, բայց նաև պապիս ծնունդն է, եւ ինչպես անենք, երեխաս փորձում է ինչ-որ բան նվակել, ասում ենք պետք չի ամոթ է, իսկ հետո հասկանում ենք, բայց ինչի է ամոթ, չէ՞ որ մենք ապրում ենք եւ հենց մեր ապրելով, հենց մեր առաջ գնալով պետք է ապացուցենք, որ մենք ուժեղ ազգ ենք։ Չգիտեմ ով է ասել, բայց ասում են, որ միայն ուժեղ ազգը կարող է այսքան ժամանակ վատ ապրել։ Ինչի համար մենք այդ կերպով ապացուցենք, որ մենք լավ ազգ ենք։ Ոչ, մենք պետք է դառնանք լավ, ամուր, երջանիկ, դեպի լուսավոր ապագան միշտ նայող եւ գնացող ազգ, եւ դրանով կարողանանք ապացուցենք աշխարհին, որ մենք ուժեղ ազգ ենք։ Մնայուն ենք։ Այո, եւ իմ ֆիլմը գրեթե առաջին ֆիլմերից մեկն է ցեղասպանության թեմայի հետ կապված, որտեղ չի ավարտվում դուդուկով, լացով, բանով, այլ պարով, երջանկությամբ։ Մեր լավ երաժիշտ Միքայել Ոսկանյանի մշակմամբ Կոմիտասի «Զոմա-զոմա» երգն է, երբ որ պարում են, ուրախանում են մարդիկ։ Կյանքը շարունակվում է, պետք չտխրել։ Եթե ստիպել ամբողջ աշխարհին հաշվի նստել մեր հետ, ընդունել ցեղասպանություն, դա կարևոր է, բայց դարձնել դրանից իդեֆիքս եւ դրա ոնց որ կներեք շրջանակներում sense փակվել եւ ուրիշ բան չտեսնելը, ինձ թվում է կործանի չի կարելի։ Համամիտ եմ ձեզ հետ, ուզում եմ հասկանալ, ինչպես է կընտրում մարդկանց, ովքեր դառնում են համագործակիցներ, համախոհներ, նույն գործի նվիրյալներ, որովհետև Միքայել Ոսկանյան իսկապես շնորհաշատ երիտասարդներից մեկն է, ով կարողանում է ժամանակի շունչը զգալով ավանդույթները պահպանել։ Բրավո։ Փայլուն երաժիշտը շատ լավ գործ են անում եւ ամբողջ աշխարհով շատ մեծ հաջողությամբ։ Գիտեք ինչ ասված է, չէ՞, կարծեմ, որ յուրաքանչյուր մարդուն, որ հանդիպում ես, Աստծո կողմից ուղարկված մարդ է։ Այսինքն, եւ լավ իմաստով, եւ վատ իմաստով, վատ մարդուց, այսինքն վատ մարդիկ չկան։ Յուրաքանչյուր դեպքում ինչ որ մի բան սովորում ես, իսկ այն մարդը, որը քոնն է, կմնա քեզ հետ։ Ես ուղղակի փորձում եմ լինել ազատ եւ մարդկանց ազատության մեջ իրանց ազատության վրա չազդել։ Եթե իմ մարդն է, ուրեմն միասին կաշխատենք, կգնանք առաջ, կարող ապա թե մարդիկ լինում են, չէ՞, 20 տարի աշխատում են, հետո իմանում են, որ ընդհանրապես տարբեր մարդիկ են, կյանք է։ Ուղղակի այդ վարքյանին, երբ որ ես միշտ ասել եմ, որ եթե գաղափար կա, եթե նպատակ կա, եւ ընկերներ, եւ գումար, եւ ամեն ինչ կճարվի։ Օրինակ ես առաջին ֆիլմը, որը նկարեցի, այդ կարճամետրաժը, որը հենց պատմվածքի հիմա վրա էր, ես նկարել եմ, ոնց ասեմ, իմ սուղ պայմաններից ելնելով, հա, եւ ես հասկացա, որ ես շատ հարուստ մարդ եմ։ Ես անչափ հարուստ մարդ եմ, որովհետեւ այն մեծ անգամ կարողացում մարդիկ փորձեցին ինձ օգնել եւ արտասահմանից եւ մարդիկան, որ ուղղակի ինչպես զբոսաշրջիկ եղել են այստեղ, իմացել են, որ ես ֆիլմ նկարում, ինչով կարող եմ օգտակարենեմ։ Առաջին հերթին պետք է նշեմ իհարկե Վիգենին Ստեփանյան, որը միանգամից մտավ եւ յուրաքանչյուր խոսքը հոնորարի մասին ուղղակի առաջացնում էր զայրույթ այդ մարդկանց։ Որտեվ սա բան է, պետական գործ է։ Նույնը Հակոբը Կարանֆիլյան օպերատոր, մենք երեքով ոնց որ դարձանք հիմքը այդ պրոյեկտի, հա։
շատ շուտ մարդիկ, որոնք ուղղակի նվիրվեցին, ասենք պետք է ինչ-որ մի տուն վարձենք, որ նկարահանում անենք, այդ մարդիկ նվիրվում էին եւ ասենք գումարի բանի մասին խոսակցությունը ոնց որ դառնում էր երկրորդական, երրորդական, ասենց փակվում էր։ Եվ անպայման կգա օգուտը, օգուտը այսինքն օգնությունը կգա ուժը, ասենք երկրորդ ֆիլմի համար մենք դիմեցինք առաջին տիկինին, մեծարգո Ռիտա Սարգսյանին, եւ ինքը տեսնելով առաջին ֆիլմը աջակցեց, ուրիշ հիմնադրամը մեզ օգնեց եւ մենք նկարեցինք երկրորդ մասը ֆիլմի, ինքը դարձավ 52 րոպեանոց, այսինքն Հայաստանում եւ Ամերիկայում նկարվեց Նյու Յորքում, ինչը բավականին հասկանում եք լուրջ ծախսերի հետ է կապված։ Այդպես ինչ որ պետք է Աստված տալիս է։ Երկրորդ ֆիլմը նույն սյուժեով, այսինքն ավելի ընդարձակման, ընդլայնման հնարավորություն։ Գիտեք ինչ, առաջին ֆիլմը ինքը ոնց որ խորուրդ էր, որ գիտեք ինչ, այսպես ենք մենք տեսնում։ Բայց իրականությունը դեմո տարբերակներ, այսպես ասեմ։ Այո, ոչ թե դեմո, ինքը մի քիչ ինքը արդեն Իրանից ներկայացնում էր նորմալ ամբողջական ֆիլմ, բայց ես ինձ համար համարեցի, որ մի քիչ դա սխալ է, որովհետեւ մենք ասում ենք այսպես պետք է լինի, բայց իրականությունը շատ աշխատանքում տարբերվում է, այսինքն նույն գիդը, որը ասենց մտահոգված է Յոբամա, կյանքում շատերը երազում են ամարդ մի բան անեմ, դնեմ փախնեմ Ամերիկա կամ ուրիշ երկիր, պետք չէ խուսափել այդ խոսակցություններից, այո, երկրորդ ֆիլմը ընտրության մասին է եւ պերսոնաժը, որին խաղում է, ներկայացում է Վիգեն Ստեփանյանը, մի շատ լավ արտահայտություն է ասում, ասում է մենք ժամանակին ստիպված ուրիշի հայրենիքը մերը դարձուցինք, արմատավորվեցինք, բան դուք մեզանից երջանիկ եք, որովհետեւ ձեզ համար հայրենիք եւ Հայաստան նույն բանն է, այսինքն ոնց որ ասես դվավադնում, թե ուզում ես դու գնաս ուրիշ երկիր եւ այնտեղից ներկայացնես աշխարհին, եթե այդքան կաս, հա, այդքան կարող ես, հիմա ասենք Արաքս Մանսուրյան ամբողջ աշխարհին ներկայացնում է հայ արվեստը, բայց չի ապրում Հայաստանում, ասենք կամ Շարլ Ազնավուր, հա, դա էլ են տարբերակներ, բայց պետք է հասկանալ ինչքանով դու ազնիվ ես քո երկրի հանդեպ, իսկ եթե դու որոշում ես ուղղակի ինչ-որ տնտեսական բաներից ելնելով գնաս ուրիշտեղ աշխատես, ուրեմն պետք չի խոսալ ասենք ինչ-որ հայրենասիրական բասես բաներ, ոնց որ ասենք ասում են, չէ՞, պետք չի գնալ Թուրքիայում հանգստանալ, ուրեմն եկեք հասկանաք, կամ դու գնում եք Թուրքիա հանգստանում եք եւ հասկանում եք, որ դուք լցնում եք մի երկրի ղազնա, որը հետո դա օգտագործելու է մեր երեխաների դեմ փապուշտ գնելով, կամ չեք գնում եւ լինում եք ամբողջական ձեր մտքի մեջ, այսինքն ավելի ճիշտ հայի կեցվածք եք ստանում, հա, ասենք եթե կարելի։ Մի խոսքով բոլոր կողմերի դիտակետի հնարավորություն եք տվել հանդիսատեսին։ Այո, իմ դեպքում իմ պերսոնաժը վերադառնում է Հայաստան, որովհետեւ ինքը ընտրություն ունի եւ դա քաչ գիտակցում է, եւ ուզում եմ ես դրանով ասել, որ հա, ասեմ ավելին, որ միակ պերսոնաժն եմ ես ֆիլմի մեջ, որը խաղում է իր անվան եւ ազգանվան տակ, որտեվ ես չէի ուզենա, ասենք ինքը կոչվեր Պետրոս Սիմոնյան, ասենք, հա, եւ ասեն, այ դու, չէ, ես Ռուբեն Փաշինյանն եմ ֆիլմի, Էդվարդ Փաշինյանի թորը, քանի որ դա տեղի ունեցած փաստ էր, ասենք նույնը Պապիկի հետ կապված, իմ Պապի հետ կապված, մնացած պերսոնաժները իհարկե այլ անունների տակ են, բայց ես իմ վրա եմ վերցնում այդ պատասխանությունը, այլ ես ինչպես կանի, այո, միգուցե 2005 թվականին ես մտածում եմ, ամ արդեն թող եմ գնամ, ես ինչ բան, ուրիշ տեղ, բայց ուր պետք է գնանք։ Մենք միշտ ասում ենք մեր երկիրը վատն է, մեր ոչ, եթե ամեն օր ասես ծառը փտում է, ինքը կսկսի փտել, իսկ եթե չալարես, հա, օրինակ մեր տանդեմը քանդեցին, ուզում էին ինչ որ sense ավտո լվացակայան սարքեցին, չթողեցին, սարքեցին սիրուն պուրակ, եթե sense նայենք, ոչ մի ծառ չէր, ստիպեցինք եւ թաղապետարանը շնորհակալություն, եւ մենք ծառատուն քարեցինք, հիմա մեր երեխաները խաղում են մաքուր օդեն շնչում, այսինքն եթե մի բաժակ ջուր լցնես արմատին ծառը, ինքը կսկսի ծաղկել, պետք չի փնովել, եւ պետք է միշտ տեսնել լավը եւ գնալ դիմակայելով չարին, վատին, պրոբլեմներին դեպի լավը, դեպի լուսավորը, որովհետեւ բոլոր ժամանակներում եւ ամեն օր կան դժվարությունները, եւ միայն հաղթահարելով կարող ես դրանք շտկել ակնկալիքով նոր դժվարություններ հանդիպելու, եւ ժպտեր ես, որտեվ երբ որ մարդ ժպտում է, գոնը մեկ հատ միկրոբ մահանում է իր մեջ։ Համամիտ է։ Հիմա ուզում եմ հասկանալ 2005 թվականին էր, որ դու կանդրադարձակ զբոսավարությանը։ Այսինքն դա այն ժամանակ, երբ սովորաբար մարդը ընտրում է մի նոր դրսևորման երևույթ, եզրույթ, որը բացարձակ կապ չունի իր կերպարի հետ կամ իր նախքան դա ապրած կյանքի հետ, այն ժամանակ, երբ կանգնում է
ինչ որ դժվարության արջև, որտեղ ելքը տեսնում է այս ուղության մեջ։ Զբոսավարություն ուզում եմ հասկանալ սոցիալ տնտեսական խնդիրները լուծելու ճանապարհեր, թե Գիտեք ինչ, ես ավարտեցի ծառայություն զբանակում 98 թվականին եւ 98 թվականին արդեն միտեղ, քանի որ սպայեի, լեյտենանտ էի եւ ծառայում էի Երևանում նաեւ, որոշ ժամանակ կարող էի համադրել եւ 98 թվականին, եթե չեմ սխալվում, գարունից թե հունիսից սկսեցի համագործակցել տուրիստական Levon Travel կազմակերպության հետ եւ ոնց որ այդ գործին ստարավ։ Իդեպ ես ասեմ, ես մի հատ այսպես շատ ինձ համար օգնող հատկություն ունեմ, ես միշտ սիրահարում եմ այդ մասնագիտության վրա, որով զբաղվում եմ, թեկուզ չտիրապետելով, բայց այդ սերը ինձ օգնում է հաղթարել, ընդհանրապես սերը գիտեք, չէ՞, հաղթարելու ամենալավ միջոցը։ Հասկանալ եմ հասկանալ։ Հա, դե կասկած։ Իսկ աշխատանքի մեջ դա շատ հաճելի է, որ դու զբաղվում ես քո սիրած գործով, դու չես գնում, որ դու աշխատանքի ես գնում։ Եղել են ամիսներ, որ շաբաթներով չէի քնում սաղուր վազքի բանի մեջ, դա հասավ նրան, որ քանի որ նաև ուզում եմ լավ զբաղվեմ ինչ-որ բանով, ես գնացի Հունաստան, զբաղվեցի հյուրանոցային բիզնեսով, այսինքն հետարքրվեցի, այսինքն այդ կրթությունը ոնց որ ստացա եւ շարունակեցի։ Իհարկե սկզբնակարը դա սոցիալական պայմաններն էին, քանի որ բանակից ավարտել էի ծառայությունս, մեկ մտածում էի թատրոն վերադառնալ, մյուս կողմից մտածում էի, բայց թատրոնը ֆինանսական այդ հիմքը չի տալիս, իսկ վաղը մյուս օրը պետք է ընտանիք ստեղծել եւ որոշեցի ոչ որ այդ բիզնեսով նաեւ, չնայ ասեմ, որ մեր թատրոնի շատերը դերասաններից եւ բիզնեսով էին զբաղվում եւ աշխատում, նույն Հրանտ Թոխացյան, որը Levon Travel-ում էր աշխատում, նույն Արմենը Համբարձումյան պրոդյուսեր, որը, եթե չեմ սխալվում, համար մեկ անհատ ձեռներեցի նույնիսկ տեղեկանք ունի եւ զբաղվում է շատ լուրջ, շատ լավ գործով, հիմա ներկայացնում է ներկայացումներ, որ տեսել եք Խաթաբալադան, Միակուլպան, երկրորդը հիմա գնում է Ամերիկա։ Եվ այդպես փորձեցի զբաղվել, մինչև հասա նորից նրան, որ առանց թատրոնի չեմ կարող, եւ 2002 թվականին նորից վերադարձա թատրոն։ Բայց արդեն հասկացա, որ արդեն իմ ջուրը չի, էլի, իմ մթնոլորտը չի, եւ 1-2 տարի հետո դուրս եկա։ Սա դա 2004 թիվներ, այո, այդ ժամանակ եւ պապս մահացավ եւ մի քիչ էս դեպրեսիվ բաներից հետո, որից հետո շարունակեցի իմ աշխատանքը Sharm Holding կազմակերպությունում, որը ժամանակ աշխատեցի, եւ ասեմ ձեզ, որ այդ ամբողջ ընթացքում ես դավաճանում էի թատրոնի հետ մի ուրիշ մասնագիտության, ժուրնալիստիկային։ Ես 92 թվականին ունեմ բաներ, հոդվածներ Վրեմյա թերթում, հետո Ռեսպուբլիկա Արմենիա, այսինքն համադրում էի այդ աշխատանքները եւ որոշեցի, որ վերջիվերջո պետքա վերադառնալ ավելի սենց հանգիստ, չնայած ժուրնալիստիկան հանգիստ մասնագիտություն չի, եւ 2009 թվականին վերադարձա Նովայ Վրեմյա թերթը։ Ժամանակ առ ժամանակ էլի դավաճանելով ቱրիզմի հետ, քանի որ ինչ որ կերպ պետք է աշխատել եւ աշխատել, ապրել, հա, փորձել ապրել եւ թատրոնի հետ, եւ իհարկե գրում էի, ստեղծագործում էի 5 ժողովածուի հեղինակ եմ։ Դեմերիք շատ համեստ ստացվեց, չէ՞։ Շատ համեստ ստացվեց, բայց բնական է, չէ՞, բնական է եւ նորմալ է, պետք է ներկայանալ, պետք է հասանելի դարձնել այս ամենը հանրության համար։ Ես ուզում եմ հասկանալ լրագրությունը որքանով օգնել է ձեզ, որովհետեւ լրագրությունը որքան տալիս է հնարավորություն ճանաչման, դրա հետ մեկտեղ ձևավորում է մոտեցումներ, որոնք կարող են ստեղծագործականից եւ ստեղծարարականից մի փոքր կտրել։ Գիտեք, մի հատ կարող է շատ ձեզ արտասովոր համեմատություն բերեմ, այլ ասում են երգիչը, ասենք կոնսերվատորիա ավարտած կամ լուրջ երգիչը ինքը ռեստորանում չի երգում։ Իսկ մենք խոսում ենք Մադաթի հետ Ավանեսով, որը ռուսերեն ասեմ, ասած կաբացկա ապկատկա, վատի մաստով չէ, այլ նայած դու ոնց ես բանում, դա դժվարությունների հաղթարարությունը։ Ես նպատակադրված վերադարձա ժուրնալիստիկա, որտեղ զգացի, որ իմ ստեղծագործական կյանքի մեջ, իմ գրելաձևի մեջ, իմ մտքի արտահայտման մեջ
ավելնորդ բաներ կան, ավելնորդ խոսքեր կան, որոնք պետք է շտկել, այսինքն ստանալ ուսումը, որը ես այստեղ էլ չեմ փաստորեն ստացել ուսում, բայց ստանալ շարունակել ինքնակրթությունը, շարունակել հենց ժուրնալիստիկան, որովհետև ժուրնալիստիկան ստիպում է մարդուն լինել զգոն եւ օպտիմալ ճիշտ աշխատել, իսկ քանի որ ես ինքս իմ գաղափարով եւ մասնագիտությամբ ինժեներ եմ, այսինքն ինձ մոտ ավելնորդ կադր եւ ավելնորդ խոսք չպետք է լինի, կոնկրետ միտք է պետք է արտահայտվի, ռուսերեն լավ արտահայտություն կա, մալ զալատնիկ դա դորըկ, փոքր լինի, բայց կոնկրետ իրավան, եւ ժուրնալիստիկան այդ տեսակետից շատ մեծ օգուտ ինձ տվեց, շատ մեծ, այսինքն ես նայում եմ, թե ինչպես էի ես գրում 2005 թվականին, ինչպես եմ ես գրում հիմա. Ես շատ շնորհակալ եմ ժուրնալիստիկային իմ ուսուցիչներին, Կարեն Միքայելյանին, Արամ Ռուբեն Սացյանին, ներողություն Նայուրային Մանուչարովա մեր աշխատակիցներից, որոնք ինձ շատ շատ դեպքերում ուղղեցին, օգնեցին, հղկեցին, այո, տվել են հնարավորություններ, թեպետ ես կարծում եմ, որ մեր միջավայրում, մեր երկրում, որպես այդպիսին լրագրողական լրագրությանը վերաբերող դպրոց հիմք մեր տարիներին, մեր ժամանակահատվածում չի նկատվում, եւ լավ է, որ ունեք այն հենքը, որը տալիս է հնարավորություն այդ կարճ խոսքի միջոցով, կարճ մտքի միջոցով արտահայտել բուն իմաստը եւ դիպուկահար լինել, այսպես ասած, խնդիրը բարձրաձայնելու եւ նկատելու համար։ Դե ժուրնալիստիկան էլ հենց ինձ կապեց ինչ որ կերպ եւ ինտերնետային կյանքի հետ, քանի որ ստեղծվեց գորեցատումա կայքը, որտեղ վերատպվում են բոլոր իմ հարցազրույցները, եւ եթե չեմ սխալվում, գրեթե միակ ինտերնետ ռեսուրսներից մեկն է ռուսերեն լեզվով հայկական, որտեղ մշակութային կյանքը ներկայացում է էքսկլյուզիվ հարցազրույցների միջոցով։ Եվ իմ համակարգչի մեջ, ասեմ, մեծ ասենց պապկաներ կան, ասենք յուրաքանչյուր հոդված, չէ, իմ գրվածը, խմբագրվածը, մինչև հիմա ես դա պահում, ասենք ինչպես ես եմ գրում եւ ինչպես խմբագրված եմ, եւ ամեն հրապարակումից հետո բոլոր ես հոդվածները համեմատում, այստեղ ես էսպես պետք է անեմ, այստեղ ես շարունակում սովորել, ես սիրում եմ սովորել, ինձ միգուցե դա էլ է դրդում, որ ես միշտ փորձում եմ ուրիշ մասնագիտությունների մեջ մտնել, էլի սովորել, էլի նոր բան, չէ՞ որ կյանքը կարճ է, եւ նաեւ պետք է մի քիչ էլ էգոիստ լինել, մի քիչ էլ նոր հետաքրքիր բաներ սովորել։ Շատ հետաքրքիր մտածում է եւ շատ կարեւոր մտածում է, ես չէի ուզենա իհարկե դրան էգոիզմի գույն տալ, ես կուզեի ավելի հետաքրքրվածության։ Գիտեք, էգոիզմը, եթե մարդը, օրինակ պոետը, չէ՞, եթե ինքը էգոիստ չլինի, ուրեմն ինքը ստախոս է։ Եթե ինքը ասում է, ես գրում եմ բանաստեղծություններ մարդկանց համար, ուրեմն ինքը սուտ է խոսում։ Մարդ, յուրաքանչյուր մարդ գրում է բանաստեղծություն իր համար։ Յուրաքանչյուր ստեղծագործող մարդ ստեղծագործում է իր համար։ Եթե իր համար ստեղծագործածը համահունչ չի լինում նաև ուրիշ մարդուն, ուրիշ մարդկանց, նա երջանիկ է։ Բացատրական մոտեցումով իհարկե ընկալելի է եւ հասանելի է ձեր ասածը, բայց նույնիսկ եթե սիրված կնոջը մարդը գրում է բանաստեղծություն, նա գրում է իր համար։ Միանշանակ մարդ է։ Եվ ինքը երջանիկ է, երբ որ այդ կինը դա կարդում է եւ բերկրանք է ապրում։ Այո, ինչ որ բան փոխվում է դրանից։ Անչափ շնորհակալ եմ, հաջողություններ եմ նախ մաղթում ֆիլմերին, որովհետև արդեն հաջողությունների շարքն սկսված է եւ դա կարծես թե սկսվել է Ոսկե Ծիրանից, եթե չեմ սխալվում։ Այո, Ոսկե Ծիրանում, Ոսկե Ծիրանի շրջանակներում ներկայացված ֆիլմը, հետո մանկապատենական ֆիլմեր, եթե ճիշտ եմ թարգմանում, Ռոլան Փարատոնի շրջանակներում ստացավ մրցանակ ապագան առանց ցեղասպանության, եւ անցած տարվա ավարտին արդեն Յալտայի կարճամետրաժ ֆիլմերի փառատոնում Վիգեն Ստեփանյանը արժանացավ լավագույն դերակատար մրցանակին այդ առաջին ֆիլմի համար։ Սոն ջան, գովազդի, եթե կարելի հիմունքներով նաև ասեմ մի բանի մասին, որը շատ կուզենայի մեր մարդիկ իմանան եւ ոչ միայն հայերը գիտեն։ Այն շրջափակումը, որը եղել է 91-ից 96 թվականները, որի միջով մենք անցել ենք եւ շատ ու շատ բաներ հասկացել, դրա մասին գիտենք մենակ մենք, այլ լինելով զբոսավար գիդ աշխատելով ես հասկանում եմ, որ մարդիկ չգիտեն, թե ինչի միջով ենք մենք անցել այդ 5 տարին, առանց լույս, առանց գազ, առանց ջուր, առանց ոչ մի բանի, պատերազմի մեջ եւ ստանալով 100 գրամ հաց, ասենք նույն Լենինգրադի բլոկադայի ժամանակ 150 էին ստանում, չէ՞, չի կարելի համեմատել, եւ մի քանի տարի առաջ Ծաղկաձորում անցկացվեց գրական փառատոն,
ռուսալեզու հայ գրողների եւ Եվգենի Պապովը ինքը չէր հասկանում ինչ հայտնի գրող ռուս ինքը չէր հասկանում ինչ շրջապակման մասին է միչեվ մենք իրեն չպատմեցինք բերեցինք ցույց տվեցինք որոշ բաներ բան եւ ինքը առաջարկեց անել ժողովածու բլոկադա եւ ինքը հնարեց այդ ու բլոկադա.am այսինքն ինտերնետային հասցեն որ մեր դիրեկտորիայի մեջ որտեղ մենք որոշեցինք անել եւ պատմվածքներ եւ հիշողություններ այն մշակութային օջախների ղեկավարների կողմից, որոնք շարունակում են նույն Արայ Երնջակյանը, որը աշխատում է, նույն ասենք Երվանդ Երզենկյանի նվագախումը, որը սարած մատերով, բայց մարդիկ նվագում են, Տիկնիկային թատրոնը, Փարաջանովի թանգարանը, որը ստեղծվեց, ասենք Զավենը Սարգսյան, եւ իրանք բոլորը հավաքեցին, գրեցին, մենք հավաքեցինք, հա, ուղղակի մենք չկարողացանք դա տպագրել գրքի միջոցով եւ ավելի լավ է միգուցե որ չկարողացանք, որովհետեւ մենք սարքեցինք էլեկտրոնային տարբերակը եւ այնինչից սկսեցին խոսել, ես սարքեցի վերջերս blakada.am կայքը, որը կարող եք մտնել, ընթերցել եւ լուսանկարները տեսնել ռուսերեն լեզվով իհարկե, որ մարդ այդ աուդիտորիան հասանելի լինի։ Այսինքն, եւ շարունակում ենք նաեւ պրոյեկտի մեջ blakada.am Ղարաբաղ, blakada.am Արցախ անելը, որովհետեւ եթե մենք խոսում ենք մեր շրջապակման մասին, սա կարելի ասել հանգիստ էր համեմատած նրա հետ, թե ինչ են ինչ միջով են այն մարտիկ անցել։ Սահմանամերձ արդեն։ Այդ պրոյեկտը կա անելու ենք, շատ կուզենայի, որ այս հաղորդման միջոցով մարտիկ իմանային blakada.am-ի մասին, խորհրդային իրանց ոչ հայ բարեկամներին կարդան, իմանան, դա այն հիմնակարերից է, որը իրենց հասանելի կդարձնի միտքը, թե ինչի համար ենք մենք այսօր այսպիսին, ինչի համար ենք ձգտում դեպի անկախություն, ինչի համար ենք պահանջում մեր ցեղասպանությունը, ինչի միջով ենք մենք անցել։ Հա, այդ մեր հոգևոր հաղթանակները պետք է ներկայացնել, հասանելի դարձնել։ Չգիտեն մարդիկ։ Համամիտ եմ, եւ այդ դեպքում կլինենք նույնիսկ ավելի վստահելի, որովհետեւ կլինի առերեսում պատմության հետ, ժամանակի հետ վստահությունը կմեծանա։ Ամեն ինչ դոկումենտալ է, այսինքն եւ պատմվածներն են դոկումենտալ մեր մոտ, եւ նաեւ արդեն ասենք հնարած բաներ չկան, ասեմ որ ներկայացումը այդ գրքի տեղ ունեցավ նույն կամերային թատրոնում, եւ մի փոքր դրվակ կներեք ձեր ժամանակից գողանամ, ուղղակի հետաքրքիր բան է։ Մենք որոշեցինք վերադառնալ մարդկանց այն տարիներին, երբ որ մենք նստած մի մոմի մոտ արևածաղիկի միջոցով փորձում ենք ինչ մի բան ուտել, ինչ կանչվեց։ Գիտեք ինչ հասում էր դա, որտեվ մենք որոշեցինք ինչ անել։ Երբ որ ներկայացնում էին գիրքը, խոսում էինք, իհարկե բեմս են զարդարել էինք ֆուջիգաներով, մոմակալներով, բաներով, մարդիկ ասում են դե լավ, ուղղակի անտուրաժ է, բայց երբ որ ես սկսեցի խոսալ, որոշեցինք որ լույսը ամբողջ շենքում պետք է անջատվի, եւ լույսը անջատվեց։ Սկզբից սենց բան մոմերով երեխաները մտան, մոմեր դրեցին, արևածաղիկ բերեցին, իդեպ այդ հիշում եք չեկերը, հացի չեկերը, հա, այդ հացի չեկը մյուս կողմից ունի այդ բանը, լինքերը, որ այդ լինքերով ոնց կարելի է գիրքը բեռնել, հիմա արդեն կարելի է կարդալ օնլայն, հա։ Սկզբից մարդիկ սենց մի 2-3 հատ ծիծաղ բաման 5 րոպեից հետո ասում են, գիտեք կարելի է վառել լույսը, իդեպ դա ապրիլի 30-ին էր, ուղիղ 1 տարի առաջ, հա, կարելի է լույսը վառել, ասում են չի, դե չի երևում բեմի վրա, դե հեղինակները պետք է կարդային, գոնե այդ դիժուրնի լույսը վառեք։ Զգացի պանիկա է բարձրանում, то есть այդ բանը կա արդեն մեր մաշկի վրա ենք ասել, մինչև այսօր եթե զգում եք, երբ որ արգանցտունը լույս են անջատում, նույնիսկ օգոստոսը լինի, մենք սկսում ենք մրսել լույս էլեկտրակայանում, սկսում ենք Գերմանում ենք, սկսվեց այդ իստերիկան, սենց մի թեթև բան, զգացիք չէ, պետք է երկու հատ լույս վառեցինք, բարով խերով վերջացրեցինք այդ գործը, որովհետև զգացի արդեն կարող է անել։ Մենք իսկապես գեր ճիգեր ենք ներդնել, միգուցե երիտասարդ ենք այդ ժամանակ, չենք զգացել, բայց դա բավականին լուրջ էր, շատ լուրջ էր։ Ես այդ տարիներին առաջին անգամ իմացա, որ իմ պապիկս լացել գիտի, որովհետև ինքը գնաց իր ամենահեռու սենյակը եւ արտասվեց, քանի որ այն ինչ որ հավաքել էր այն ամբողջ տարիների ընթացքում, որ իր թորնիկին հանձնի, մեկ վարկյանում հոդոս ցնդեց, այո, փոշիացավ, սարսափելի ժամանակներ էին, բայց ձեր նախնական խոսքում էլ նշեցիք, որ հին Եգիպտոսում հայտնաբերել էին, այսինքն բոլոր ժամանակներն ունեն իրենց դժվարությունները, հայտնաբերում են, այո, ունեն իրենց դժվարությունները, եւ գլխավորը որպեսզի այդ բոլոր դժվարությունները հաղթահարելով պահպանենք մեր տեսակը, Դա Աստված, որպեսզի մեր ճանապարհը լինի միշտ լուսավոր եւ հնարավորություններն էլ լինեն այնքան բազմաշերտ, որ ընտրության հավանականություն եւ հնարավորություն ունենանք։ Անչափ շնորհակալ եմ հաճելի զրույցի համար, բայց ունենք վերջնահարց եւ շատ կուզեմ լսել ձեր պատասխանը, ես եմ ասելով ինչ եք հասկանում։
Քանի որ շատ փոփոխական մարդ եմ, հա, ինչպես դուք նշեցիք սկզբում մեր խոսքը։ Որոնող։ Որոնող, լավ։ Ես ինձ համար ասած փոփոխական եմ։ Փոփոխ։ Ես եմ, այսինքն մարդը իր եսը ունի իհարկե, բայց կապված վիճակից, իր դարձություններից, իր պատասխանատվությունից, ու երևի թե ես եմ, ես պատասխանատվությունս դնկատի ունեմ։ Ահա։ Պատասխանատվությունս։ Այսօր ես եմ ասելուց, ես հասկանում եմ, որ իմ ամենալավ ստեղծագործությունները այժմ նստած տանը դասերն են անում, ըհը, 3 շաբթի օրվա վրա։ Հա, եւ ես պատասխանատու եմ իրենց, որ ես եմ ասելիս առաջին հերթին իրանք են կանգնում աչքիս դեմ, որովհետեւ իրանք ապագա Հայաստանի քաղաքացիներն են, իրանք ապագա Հայաստանն են։ ըհը, ձեր հյուրերից մեկը իմ շատ լավ ընկեր Վիգեն Ավետիսներ, հարցազրույցներից մեկի ժամանակ իրեն ասի Վիգեն, այսքան արցաններ են դրվում քաղաքում, իսկ ինչու՞ է սովետի ժամանակ արցանը խորհրդանշում էր ինչ որ մի օրինակ դեպի որին պետք է ձգտել տեսնելով, ասենք Սասունցի Դավիթ, հա, հրաչա, ահա, պետք է բան, այս կուզենայի դա, այսօրվա ով է հերոսը մեր ժամանակվա, ասեցի ես, դու, նա, եթե մենք դա գիտակցենք, դա կլինի, այ ես եմ, դա է մենք, մեր ազգի այսօրվա պատասխանատուներն ենք, եւ պետք է լինենք այնպիսին, որ մեզանից օրինակ վերցնեն եւ մենք չհամաչենք այդ դրանից։ Համամիտ եմ, շատ գեղեցիկ ներկայացում էր, որովհետեւ իսկապես հատկապես զավակիտ արչեվ պետք է կարողանաս լինել հերոս, որպեսզի նա վերցնելով օրինակ կարողանա եւ հաղթահարել այդ դժվարությունները եւ պատվավոր կերպով ներկայանալ։ Անչափ շնորհակալ եմ։ Ես էլ շատ շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ, մաղթում եմ հաճելի երեկո եւ իսկապես պետք է կարողանանք այդ պարտավորվածությունը, պարտականությունը գրել մեր ուսերին եւ 100 պատշաճի ներկայանալ, լինել օրինակելի, լինել հերոս, երբեք չկորցնելով չափի սահմանը, որպեսզի այդ հերոսացումը ինքնակոչման չբերի եւ միջավայրում նույնպես ընդունվի, բայց ամեն դեպքում հերոս իր լայն հասկացողությամբ, իր լայն ընկալումով լինենք պարզապես լավ տեսակներ, օրինակելի տեսակներ եւ փորձենք պահպանել այն կարևորը, ինչը կարողացել են փոխանցել մեզ, լինել օղակ եւ տալ հնարավորություն ապրելու եւ շարունակվելու։ Հանդիպելու ենք վաղի երեկոյան, կրկին ասելու բարև եսը։ Спасибо. Спасибо. Нету.